ԱՄՆ-ի ընդհանրակարգային քվեարկության ժամանակ աջակցություն է հայտնել Ուկրաինային եւ Իսրայելին օգնություն տրամադրելու մասին նախագծին։ Փաստաթղթին կողմ է քվեարկել 66 սենատոր դեմ 33-ը։ Այժմ նախատեսվում է նախագահի հիմնական քվեարկությունը, որն ըստ լրատվամիջոցների տեղեկության տեղի կունենա այս շաբաթ։ Սենատում հաստատվելուց հետո նախագիծը քննարկման կներկայացվի ներկայացուցիչների պալատում։ Այդ պալատի խոսնակ Մայք Ջոնսոնը հայտարարել էր, որ օրինագիծը անցողիկ չէ, քանի որ այնտեղ ներառված չեն ԱՄՆ հարավային ԱՄՆ-ին հսկողությունը խստացնելուն ուղղված ծախսերը։ Օրինագծով ԱՄՆ ազգային անվտանգության այլ առաջնահերթությունների համար առաջարկվում է հատկացնել ընդհանուր 33.5 միլիարդ դոլար։ Մասնավորապես Ուկրաինային նախատեսում է տրամադրել 60 միլիարդ դոլար օգնություն, Իսրայելին 14 միլիարդ և 4.83 միլիարդ դոլար Հնդկախաղաղ օվկիանոսյան տարածաշրջանում ԱՄՆ գործընկերներին, այդ թվում Թայվանին։ Միացյալ Նահանգները գործընկերների հետ աշխատում է Իսրայելի և Պաղեստինյան Համաս շարժման միջև նոր գործարքի շուրջ, որը կներառի Գազայի հատվածում մարտերի 6 շաբաթյա դադար։ Այդ մասին ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը հայտարարել է Հորդանանի թագավոր Աբդալլա II-ի հետ համատեղ մամուլի ասուլիսում։ Բայդենը ևս մեկ անգամ ընդգծել է, որ Իսրայելը չպետք է ռազմական գործողություններ իրականացնի Գազայի հատվածի հարավում գտնվող Ռաֆա քաղաքում, առանց այնտեղ ապրող պաղեստինցի խաղաղ բնակիչների անվտանգությունն ապահովելու։ Մենք չենք կարող մի կողմ քաշվել և թույլ տալ, որ դա շարունակվի, հայտարարել է Հորդանանի թագավորը, հավելելով. «Մեզ անհրաժեշտ է տևական զինադադար, այս պատերազմը պետք է ավարտվի»։ Ավելի վաղ Ջո Բայդենը զրուցել էր Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի հետ, ընդգծել ռազմական գործողությունները Ռաֆայում չպետք է ընթանա առանց վստահելի և իրագործելի ծրագրի, այնտեղ ապաստանած ավելի քան 1 միլիոն մարդկանց անվտանգությունն ապահովելու համար։ Սիրիան պատրաստ է Իսրայելի հետ նոր պատերազմի, հայտարարել է Սիրիայի արտգործնախարար Ֆեյսալ Ալ-Միգդադը, հավելելով, որ երկրի գլխավոր առաջնահերթությունն իր տարածքում ապօրինի տեղակայված ուժերին դիմակայելն է։ Իրանի արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդոհլայանի հետ համատեղ մամուլի ասուլիսում Միգդադը շեշտել է, որ Սիրիայի ղեկավարությունը ձգտում է վերջ տալ Իսրայելի կողմից սիրիական Գոլանի բարձունքների օկուպացիային։ Ամիր Աբդոհլայանն էլ նշել է, որ Իսրայելը պետք է դադարեցնի ռազմական գործողությունները Գազայի հատվածի դեմ, ինչպես նաև դատապարտել Սիրիական տարածքում ամերիկյան զորքերի անօրինական ներկայությունը։ Ամիր Աբդոլայանի հետ հանդիպման ժամանակ Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադն էլ մտահոգություն էր հայտնել Վաշինգտոնի կողմից Իսրայելին մահաբեր սպառազինությունների շարունակական տրամադրման և մերձավոր արևելքի տարբեր մասերում ռազմական գործողությունների առնչությամբ, նշելով, որ դրանք հակամարտության սերման վտանգ են ներկայացնում։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ռազմածովային ուժերը զորավարժությունների ընթացքում կատարել են մեծ հեռահարության բալիստիկ հրթիռի հաջող արձակում։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հրամանատար Հոսեյն Սալամին հայտարարել է, որ դա նոր ձեռքբերում է երկրի համար, և հավելել, որ Իրանի դեմ ցանկացած դավադրության կհետևի համապատասխան կոշտ արձագանք։ Նա շեշտել է, որ նման զենքի առկայության դեպքում Իրանը կկարողանա խոցել ցանկացած թիրախ աշխարհի ցանկացած կետում։ Մերի Ներսիսյան, լուրեր։